Հսկայական մլավող կատուն՝ Հոնկոնգի օդանավակայանի նոր թալիսման։ Հոնկոնգի միջազգային օդանավակայանում ուղևորներին սպասվում է անսովոր եւ ջերմ անակնկալ։ Հսկայական շեկ կատուն դարձել է զբոսաշրջիկների սիրելին։ Քնած, բայց ժամանակ առ ժամանակ ականջները շարժող այս հսկա շեկ կատուն իրականում թվային արվեստի եւ ժամանակակից տեխնոլոգիաների արդյունք է։ Կատուն պարբերաբար բարձր մլավում է, ստեղծելով հանգստացնող մթնոլորտ անցուդարձի մեջ։ Կատվի կողքին կա տեղադրված հատուկ տերմինալ, որի միջոցով ուղևորները կարող են կերակրել փափկամաս կենդանուն կամ կատարել այլ գործողություններ։ Յուրաքանչյուր հպում տերմինալին առաջացնում է կատվի համապատասխան արձագանքը։ Օդանավակայանի տնօրենության խոսքով, այս նորամուծության նպատակն է նվազեցնել ճանապարհորդների սթրեսը եւ ժպիտ պարգեւել Հոնկոնգ ժամանող հյուրերին։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։